Պապայիդ 50-ամյակը պիտի նշեք հենց այս մեծ հսկայական բացօթյա լողավազանով առանձնատանը, հեսա ասեմ ինչի։ Որովհետև պապատ իր ընկերոջ տղեկին բերելու այս մեր շոքեբաբնիկ ու ասելու բա ես եմ ձեր աչքերը բացողով են ձեր հերը չի։ Դրանից հետո գիտեք ինչ անելու իր ընկերներին բերելու այս մեր տաքացվող չանի մոտ ասելու բա կարող է գիտեք անցած տարվա Ռուդիկի ծննդի պես է լինելու անկապ բիսեդկա ոչեի վերցնելու նայեք ինչ ընտիր տեղ եմ ձեզ բերել։ Հետո պապատ սաղ իր հյուրերին կհավաքի, կասի եկեք հաց ուտելու ժամանակն է, ստեղ 60 անձի համար նախատեսված տաղավարը։ Ինչ ուզում եք կերեք, հանգիստ կերեք իմ ձեռի սարքածն է։ Վերջում էլ որ արդեն խմած կլինեն կգա մամայիդ հետ ստեղ կնստի կասի Սիրուշս ես հատուկ եմ ասեմ մեր համար տնեն, որ մեր հարսանիքի օրը հիշես։ Պապայիդ ընկերներից Սուրիկը ես մեր մանգալի մոտ խորոված սարքելուց կլինի, պապատ վարկյանը մեկ կգա կասի արա Սուրիկ զգուշ հատ խորովածը չվարես, խայտարակչան ես ինձ։ Երեկոյան են կհավաքվեք մեր զրուցարանում, պապատ կասի աղբեր 50-ից թիվա, որ ստեղից նոր կյանքը սկսում է, սա Հայկոյս էլ պսակ եմ, թորիս էլ տենա, հանգիստ խղճով նոր կասեմ ծերացել եմ։ Ջահելներով կգաք ես մեր հյուրասենյակում ամբողջ օրը կնստեք, պապատ րոպե մեկ կհելի կասի ես չեմ հասկանում, այդ ձեր միջի ջահելը ես եմ, մի հատ հենց հիմա իջեք ներքևը տժացեք։ Լուիզիկ դու էլ պապայի համար կերքես 50 տարի չոքեց դուրս վերջում պապատ կասի հելած տներով ես խմած ավելի լավ եմ քշում մամատ կասի դու սես խմած ոչ մի տեղ չես գնա ու մամատ կհաղթի դու 7 հոգով կգիշերեք ես ծիրուն ննջասենյակներում դե իսկ վերջում էլ պապան կասի արա դե ամառանոց եմը վերջն է էլի ու բոլորին խորհուրդ կտա հենց ամառանոց եմից ամրագրել ամենաթույն առանձնատները